Պարոն Հակոբյան, այս օրերին հայ-ադրբեջանական սահմանագոտում արդեն հարաբերական անդոր է տիրում, սակայն ինչ ցույց տվեցին այս օրերի գործողությունները, ինչու հենց հիմա եւ ինչու հայ-ադրբեջանական սահմանին եւ որքան էր պատրաստ հայկական կողմը։ Հյուսիսարևելյան ուղղության վերջին դեպքերում արտական գործողությունները կարելի է ուղղակի ասել, որտեղ զորքի բոլոր տեսակները, օթոժից սկսած բոլորը այդ ամբողջին մասնակցում են, դա արդեն արտական գործողությունն է, ուղղակի լոկալ ինչ-որ մանր բան չէ, փոխհարաբերություն չի։ Ես ասեմ, որ նաեղ նախկուզեի ցավակցություն հայտնել զոհվածների, ընտանիքներին, հարազատներին, մտերիմներին, բարեկամներին, նաեւ բոլորիս, իհարկե դա մեր բոլորի կորուստն է, այնպես չէ, որ ասենք մենակ հարազատների ողքն ու կորուստն է, մեր բոլորինն է դա։ Եվ նաեւ իմ խորի շնորհակալությունն եմ ուզում հայտնել ոչ միայն Հյուսիսարևելյան ուղղության սպայական կազմին ու զինվորներին և կամավորականներին և խաղաղ բնակչության և մեր բոլորիս, նաև իհարկե ամբողջ մեր ռազմական այդ բանին, ստրուկտուրային, որովհետև հերթական անգամ անկախ զենքի, զինամթերքի տեսակների պակասությունից, անկախ տնտեսական վիճակից, անկախ մեր հոգեբանական ընդգծված վիճակից, ասենք այս տնտեսական առումով, եւ հայ զորքը եւ հայ ժողովուրդը միանգամից ցույց տվեցին, որ որևէ դրսի գործոն, հատկապես որևէ ներսի տնտեսական խնդիր հայրենիքի պաշտպանության խնդրից ավելի առավել չի։ Եվ երբ որ գալիս է հայրենիքի պաշտպանության խնդիրը, մենք ազգովին միաբան ենք եւ միազգովին մի մարդ ենք եւ մի զինվոր, ազգ զինվոր հասկացողության մեջ։ Եվ այստեղ ես կուզեմ նաեւ շեշտել մի շատ ինձ համար միշտ օգտագործվող բան է, արտահայտություն է, որ իրականում ծայրահեղ վիճակներում հայ ժողովուրդը կարողանում է լակմուսի թղթի պես իր իրական դեմքը ցույց տալ։ Այն որ կողքից կխոսենք, բամբասեն, մյուսը, մենք պետք է այդ պահին մենք դրա վրա երբեք ուշադրություն չենք դարձնում։ Եվ ես կուզեմ նաև այսօրվա հարցազրույցում նաև շեշտել, որ նաև իմ խորին շնորհակալությունն եմ ուզում հայտնել Գերագույն գլխավոր հրամանատարին, պաշտպանության հրամանատարին, պաշտպանության նախարարության, պաշտպանության նախարարին Անդրեաս Դավիթ Տոյանի, Անդրեաս Նիկոլ Փաշինյանի եւ նաեւ գլխավոր շտաբի պետ իմ շատ հարազատ բարեկամ Օնիկ Գասպարյանին եւ այն բոլորին, որոնք որ իրենց պարտականությունները, իրենց երկրի հանդեպ ստանձնած պարտականությունները վերջին ընթացքում փայլուն կատարեցին։ Այսինքն ստացվում է մենք այժմ ավելի պատրաստ ենք, քան 2016 թվականի դեպքին, շատ են զուգահեռներ անցկացնում այս օրերին։ Ինչպես էր, որ 16-ը քարորիայի ժամանակ ժողովուրդը էլի համախմբված դուրս եկավ, հիմա էլ դուրս կգա, արդյոք իհարկե հիմա էլ դուրս կգա, նույն ժողովուրդն է, ոչինչ չի փոխվել, բայց ժողովուրդը հիմա գիտի, որ թիկունքը ամուրը ավելի, քան առաջ, դա փաստը որևէ մեկը չի կարա։ Ես չեմ ուզում անդրադառնամ, այսօր ինձ իմ խնդիրը ավելի շատ կոնկրետ կոնցեպցիալ լուրջ առաջարկությունների հետ կապված, քան ասենք ինչ-որ գալ ինչ-որ մեկի վրա ցեղ շպրտելու կամ նախկիններին կամ ինչ-որ մեկին փնովելու խնդիրը։ Հակառակը քաուլից է, ես միշտ դեմ եմ եղել ներքին հակասություններին, բամբասանքին, ատելության մտնորդ, հատկապես սերմանելուն։ Տեսեք, ասենք, ես հիմա կանդրադառնամ ձեր հարցին, հա, տեսեք, ասենք, ասենք նախկիններից որոշ շրջանակներ եւ նոր հայտնված ինչ որ ուժեր, որոնց որ մենք շատ դեռ քիչ ենք ճանաչում, չնայած իրականում գիտենք իրենց խնդիրը ինչու՞ն է կայանում, ում հանձնարարականներն են կատարում, շատ ժամանակ փորձում են ներկայիս քաղաքական իշխանության մեղադրել ներքին ատելության, ասենք, այդ տարածման, բան դեմ մտնորդ ստեղծելու։ Ես չեմ կարծում, որ այդպես է։ Այդ տեսակ իմ խոսքի հիմնական թեմաներից, ասենք, ոսը այդ առանցքը, որ ես բռնել եմ, դա է։ Այստեղ անձնական թշնամությունը գալիս է, ոչ թե անձնական թշնամությունը, ընդհանուր ազգային ատելությունը գալիս է նրանից, երբ որ որոշ կոնտինգենտ, իհարկե բոլորին դա չի վերաբերում, որոշ կոնտինգենտ տարիներ շարունակ երկիրը թալանել է, այսօր ամեն մեկը հեկտարներով պալատներով բանուն են կառուցած, նախանձը չի այստեղ։ Բայց հիմա ժամանակն է եկել, որ այդ մարդիկ սթափվեն եւ գիտակցեն, որ այսօր եկել է ժամանակը, որ այն հայրենիքը, որի շնորի, որի հաշմին ուղղակի կարելի ասել, իհարկե բոլորին չի դա վերաբերվում, որի հաշմին իրենք մեծամեծ հարստություն են դիզել ու հեկտարներով այսօր շենքեր ու սեփականություն ունեն, այսօր ժամանակն է, որ այդ հայրենիքը պաշտպանեն, որովհետեւ հայրենիքի մի մասնիկներ իրենց անձնական սեփականությունն է։ Տեսեք, մենք Արևմտյան Հայաստանում 100 տարի առաջ ունենք մեծահարուստ հայեր, որոնց որ կապիտալի անշարժ գույքի 99.9%-ը 100%-ը մնաց քրդի կամ թուրքի ձեռքին։ Ես հենց նա չեմ ասում, իրականությունը փաստ է։ Այսօր մենք գնում ենք այդ
հոգևոր կառույցների ու այդ մեծամեծ պալատների ու այդ շինությունների ամրոցների կողքին սելֆի են կանում Արևմտյան Հայաստանում գալիս ենք, մի տեղ էլ ասենք մեզ մխիթարում են, որ գնացեք մեր պապերի երկիրը տեսան։ Ինչի հասցնենք նրան, որ մեր սենունդներն էլ մի օր եսին որտեղից գան ասպաց հեռուտան է, որ պիսի բան ունի, գան ու տեսնես հայրենիքը ուղակի տեսնելու Հայաստան, նախկին Հայաստանը տեսնելու համար գան։ Հիմա ժամանակն է, որ մենք ստապվենք։ Եվ ես կարծում եմ, որ դրա առաջի քայլը ամենակարևոր քայլերից մեկը, որը միաբանության ուղղակի կոչ կլինի բոլորին, հիմա ես ավելի մանրամասն մի քիչ կանդրադառնամ դրան, դա այն է, որ այդ մարդիկ գիտակցեն իրանց առարկի վատը, վատ կողմը, մեր հայրենիքի, մեր ժողովրդի, մեր ապագա սերունդների նկատմամբ ինչ վատ բան են արել, որ տարիներ շարունակ սկսած բանակից, տնտեսությունից քայքայել են, թալանել են մենակ իրենց անձնական նպատակների համար, հիմա ստափվեն ու քայլեր անեն, եղածի գոնե որոշ մասը հետ վերադարձնու ինքնական։ Ինչ վերաբերվում է, ես մի քիչ հիմա անցնեմ ձեր հարցին, ավարտենք, որ անցնենք այս թեմային, եթե կարելի է։ Ինչ վերաբերվում է քարորիայի եւ ներկայիս, ասենք այս մի քանի օրվա Տավուշյան գործողության, որևէ տարբերություն չկա, ես մի քիչ առաջ ասացի, ժողովրդի թիկունքը այս անգամ շատ պինդ էր։ Անցյալ անգամ ես ասացի հրատվական միջոցին 24 նյուզին, որ ժողովուրդը համախմբվեց կրկին անգամ նախկին իշխանություններից ցույց տալու, որ իշխանները դու դեմ ես տնտեսապես սնանկացնում ես, բերես ծայրահեղության են, արդեն որ ոչինչ չունեն նույնիսկ վաճառելու, այդ շեմին հասցնես, եթե վերաբերվում է խոսքը մեր հայրենիքին, մեր որդիների, մեր սերունդների անվտանգությանը եւ հայրենիքի սահմանների պաշտպանությանը, մենք ազգովին կանգնացենք, սոված կլնենք, կուշտ կլնենք, թանգանոց հագուստով կլնենք, թե առատ ինչ որ բանի կլնենք, մեկը մենք գնալու ենք երկրի պաշտպանությանը մասնակցենք։ Այս խնդրի մի քանի օրվա տևած մարտական գործողությունների ընթացքում մենք կրկին անգամ ապացուցեցինք հենց նախկին փաստը, որ այո, մենք այն ժամանակ համախմբվեցինք եւ քեզ SMS ուղարկեցինք հարգարժան նախկին իշխանություն ճակերտների մեջ, հարգարժան նախկին իշխանություն, բայց հիմա մենք վստահ ենք եւ մենք գնում ենք առաջի գիծ եւ պատրաստ ենք գնալու, իհարկե ազգովին էլի պատրաստ էին։ Այսինքն, տեսեք, դրա սիմվոլիկ արտահայտումներից մեկը վերջերս Մոսկվայից Իրան օպերացիան էր։ Համախմբվեցին, մոսկվայաբնակ հայ համայնքը համախմբվեց ու իր ժողովրդին ստեղ որ Արտաշատում, Արարատում, Արարատյան դաշտավայրում կամ ինչ որտեղ ամբողջ տարին մարդը չարչարվել էր, ծիրան էր ստեղծել, ծիրանը չփշանա, որ այդ բերողներն օգտվի, այն վաճառողն ու աճացողն ու խնամողն էլ օգտվի, սա արդեն ազգային համախմբանք, ասենք սիմվոլներից մեկը դարձավ, չէ՞, ծիրան օպերացիա անվանենք, հա, տենց անվանենք, իրականում տենց էր։ Մենք հիմա այնպեսի մենք բանի առաջ ենք կանգնած, վաղվա մյուսօրվա, այն մյուսօրվա լուրջ մարտահրավերներ առաջ ենք կանգնած ազգովին, մենք ուզենք թե չուզենք, լայնածավալ պատերազմը վաղթե ուշ սկսելու է, մեկ է սկսելու է, ավել լավ չի, մենք հիմիկվանից պատրաստ ենք, քանստե վաղը մյուսօր աստված չէ, թե շնամին գա մեր դրան առաջ կանգնի, նոր մտածենք ինչ ենք անում։ Այ որքանով ենք պատրաստ նաև տեխնիկապես և նաև այս գործողությունները ինչ ցուցտվեցին, պետք է կրկին ինչ-որ դասեր քաղվեն, կատարելագործվեն, թե արդեն հայկական բանակը ամբողջովին պատրաստ է։ Տեսեք, բանակը որպես մարտական հոգեբանություն, այդ հասկացություն կա տենց, հա, բանակը որպես այդպեսին պատրաստ է, եւ սպայական կա, նու չառանցնենք սպայական կազմը, հետևակազմը, հա, եւ տեխնիկապես, եւ իր գիտելիքի առումով, եւ ընդհանրապես բոլոր առումներով, հատկապես մեր տանկային զորքերը, հատկապես մեր հրետանային զորքերը, հատկապես հակաօդային պաշտպանությունը, որը որ վերջերս իր փայլուն իր գործողություններով Հերմես ոչնչացրեց ադրբեջանական աշխարհում ամենադժվար խոցելի աթասներից մեկը ոչնչացրեց, որը ցույց տվեց մեր հակաօդային պաշտպանության եւ մեր բանակի պատրաստվածությունը, հա։ Հիմա խնդիրը տեսեք ոնց է, ոչ մեկ չի կարող ասի, պատերազմի ելքը մեկը սկսում է, այն որ ժողովուրդը հին խոսք ունի, ասում է, մեկը խելառը քարը գցես ջուր, հարու խելոք չկարես անել, այդ քարը ջրից հանեն։ Պատերազմը կարևոր չի, որ կողմն է սկսում։ Հիմա դժվար է հասկանալ, թե ինչքան տևական կլինի այդ պատերազմը, ինչքան երկրի տնտեսությունը կդիմանա դրան, ինչքան զենք զինամթերքն ու զինված, ասենք, ուժը, հենց կոնկրետ մարդկանց տեսքով, ասենք, ռեզերվը եւ մնացած բաները, երկու կողմները հիմա նստած դա հաշվարկում են, իհարկե։ Եթե տեսեք ոնց է խնդիրը, մենք եթե հիմիկվանից պաշարներ չկուտակենք, մենք վաղը փաստի առաջ ենք կանգնելու։ Ինչքան ամենահզոր երկրները, դա կլինեն գերտորություններ, դա Ռուսաստան կլինի, Միացյալ Նահանգներ կլինի, Մեծ Բրիտանիա կլինի կամ ինչ որ ասենք նմանատիպ երկիր կլինի զարգացած, որը որ հզոր նաև ռազմական, ինչպես նաև Թուրքիան, իհարկե հզոր ռազմական բան ունի, հզորություն ասենք ինքը, չէ՞, բայց ինքն էլ երկարատև պատերազմին պատրաստ չի, երբ որ ռեզերվում ոչինչ չունի։ Իսկ այդ ռեզերվը ամենակարևորը զարգացած տնտեսությունն է։
իմ այսօրվա խնդիրներից մեկն է, որ մենք իհարկե կոչով եւ նաեւ հատկապես այս լրատվական միջոցներին խնդրում եւ ուղղակի մարդ որպես հայ մարդ, որպես այս երկրի համար մի քիչ բանալազ անձնավորություն, անհատականություն, ես ուզում եմ որ բոլորդ էլ այդ ովքեր կգան հարցազրույցների, ես հիմա ինչ որ ես կասեմ, ես կխնդրեմ որ եթե կարելի է իհարկե, եթե կընդունի ժողովուրդը, հանրությունը կընդունի, այս միտքը զարգացնել։ Մենք տեսեք, գիտեք ոնց է շրջապատում մենք բոլորս էլ գիտենք, ովքեր վերջի հատկապես 30 տարում ինչ են ձեռք բերել, ինչի շնորհիվ են ձեռք բերել եւ ինչքան են ձեռք բերել։ Ну, չեմ ասում բանկային հաշիվների կոդերով բանով իրեն նաեւ վերջի միջով ցենտը գիտենք ինչ ինչոց է։ Եվ մենք պարտավոր ենք մեկս ամենքս այդ մարդկանց հորդելու, թեկուզ մեր վերաբերմունքով, որ այսօր ժամանակն է, որ մենք այդ երկրի հանդեպ վերաբերմունքը փոխենք։ Լավ, ինչ արել եք, եկեք դասակ թողնի ազգային համերաշխության պրոյեկտ։ Ձեր առաջարկը ո՞րն է, որ այդ մարդիկ ինքնակամ անցյալը նաև բարձր պետական բաներ պաշտոնյաների բերնից, նաև կարծեմ հարգարժան վարչապետի կողմից էլ հնչեց, որ ժամանակն է, որ իրենք ինքնակամ ինչ-որ բանով անեն այդ ամբողջը։ Տեսեք, հասարակ մի հատ բան, հայրենական մեծ պատերազմի ժամանակ արևմտահայերը մի ամբողջ տանկային սարշարասում նվերտվեցին խորհրդային միությանը, որին իրենք թշնամի էին համարում, փաստացի չէ, բայց արևմտահայությունը հասկացավ, որ սա նաև այսօրվա Հայաստանի ճակատագիրն է, եթե կործանվում է խորհրդային միությունը, արևելյան Հայաստանը դառնում է միանգամից Թուրքիայի հպատակն ու թուրքական կասեության մի մասնիկն է դառնում, ոնց որ արևմտյան Հայաստանն է դարձել, եւ ինչ որ բանով օգտակար եղան։ Հիմա ամբողջ խնդիրը, տեսեք, բոլորը լավ գիտեն, եւ Թալանչու անունը, եւ բարի գործարարի անունը, իհարկե մենք այսօր հանրապետությունում եւ նաեւ միջազգային մասշտաբի հզոր գործարարներ ունենք, որոնք բարեխիղճ իրենց քրտինքով, իրենց մտքի պայծառության շնորհիվ եւ շատ բաների շնորհիվ հասել են հսկայական հարստությունների, բայց նաեւ խոսքս նրանց է վերաբերվում, որտեղ եթե դու այսօր Հայաստանի հանրապետությունում ունես ծաղկող բիզնես, հզոր կոմպլեքսներ ունես, մյուս, բարո վաստաց են ասես, հակառակորդը գաղուտ չոքի այս քո գործարանի կամ քո այդ ամբողջ եղազի քո պալատի դիմաց, ինչ ես անելու, այն մյուսներն ինչ արեցին 100 տարի առաջ, որ մենք ինչ ենք անելու։ Իսկ դրա միակ ծեր առաջարկը կոնկրետ այն է, որ այդ մարդիկ պետք է իրենց բերեն բանակի համար։ Իհարկե, եթե կա ոչ միայն բանակի, երկրի տնտես առաջ, գիտեք ոնց է, տեսեք, եթե հիմա նայեք, ապօրինի գույքի բռնագազման օրենքը սկսելու է գործել ըստ էության, այսինքն դուք այդ օրենքի զատ այլ մեխանիզմ եք առաջարկում։ Ես առաջարկում եմ ինչեւ օրենքի գործել իրենք հասկանան մի քիչ ինքնաստափ, ինքնակամ իհարկե, թող եթե կասկածում են, որ ինչ որ մեկը մեր այսօրվա քաղաքական իշխանություններից կամ ինչ որ մեկի մտքով անցել է մի հատ ինչ որ պրոյեկտ բերի արանքում ուզում է ինչ որ բաներ դիվիդենդներ շահի կամ ինչ որ բան ծերկել, չէ, այնպես չի, թող ինձ իրանք հանձնախում ստեղծեն, իրանք ո մեզանից լավ գիտեն ով ինչա տարեով ինչ ունի։ Այսօր ազգան, ես գիտեք, որևէ արդեն չէ, իհարկե, ես որևէ մենք հանրությունը բոլորին էլ գիտի ինչի մասին է խոսքասում, հեկտարներով մարդիկ մենակ սեփական պալատներ ու բան ունեն, արդեն իրանց ծորների համար են տներ սարկում, հա, բայց երկիրը չէ, ախր ճիշտ է, մի քիչ վրթովեցից չէ, մի քիչ բամբասանքի պես կարող հանչի, մի քիչ հուզական կարող հանչի, բայց ես վաղվա վտանգը տեսնում եմ, իմ ընկերները հանրությունը վաղվա վտանգը տեսնում է։ Մեր ընկերներից մեկը վերջերս շատ մի հետաքրքիր մեջ բերում, ասաց, սահմանամերս գոտու բնակիչ է, 30 տարի այդ ռմբակոծության, այդ գնդակոծության եւ փոխրազեկության ցայները լսում է, բայց ստեղ ավելի շատ դեպրեսիվ վիճակում է մայրաքաղաքում եւ սահմանից հեռու ապրող հայը, քանսնի առաջնագծում ապրող հայը, որովհետեւ ինքը չգիտի ինչ է կատարելու, սահմանը կարող է ճեղքեն անցնեն, կարող ական հասնեն Աստված մեր ասի Երևան, այն կոմից Նախիջևան, այն կոմից Թուրքիա, այն կոմից չգիտես ինչ, ով գիտի ինչ արնելու։ Իսկ մեր միակ վաղվա գրանտը, որ մենք հզոր կանգնած ենք ընդունելու մի բրոնզկի պես, ազգային համախմբումն է, ես նորից եմ ասում։ Իսկ այդ համախմբան առաջի քայլը կլինեն, ու ես 100% համոզված եմ, մեր ժողովուրդը այնքան մեծ բանով հարգանքով կսկսի իրանց վերաբերվելը, այն որին որ Թալանչի ենք ասում, այն որին որ գրփող չրփող ենք ասում, որ տարիներ շարունակ տարերա, տեսնում ենք այդ մարդը վերջապես գիտակցեց, որ էսի այն ախորը չի, որտեղ անասունները մենակ ուտումը քնում են, էսի հայրենիքը, այս հայրենիքը, որին պաշտպանել է պետք։ Իսկ երբ որ իրանց պաշտպանի դինամիկ, իրանց չենք ասում ավտոմատ վերցեք, եթե գնացեք առաջնագծում կանգնեք, չէ, մենք ունենք փառք տիրոջը, բանակ ունենք, ունենք շատ լավ երագույն գլխավոր հրամանատար, ունենք շատ լավ ղեկավար կազմ պաշտպանության նախարարության, ունենք շատ լավ գլխավոր շտաբ, մենք իրանց որևէ մեկին խառնվել ընդ տեղ պետք չի, պետք է իրանք ներդրումներ անեն, ինքնակամ ներդրումներ անեն տնտեսությունը եւ բանակը զարգացնելու համար։ Եթե չկա զարգացած հզոր տնտեսություն, դու հզոր բանակ չես կարող ունենաս, բացառված բան, դա դոգմատիկ։ Այսինքն այստեղ խոսքը գնում է միայն վերադարձնելու մասին, դուք նշեցիք այդ դեպքում, օրինակ, եթե ժողովուրդը Թալանչի է ասում, դա էլ կմոռանա, այսինքն վերադարձնեն եւ վերջ,
ոչ թե դատական գործընթացներ եւ այլ զարգացում։ Եթե գիտեք ինչ կա, մանը ես կարծում եմ, որ ճիշտ է, մի քիչ կողքից կարող ասենք ինչ որ ուրիշ կարծիքներ ստեղծեն հիմ ասացի հետ կապված, հա, մի քիչ ոնց որ թե մեր առօրյային հարիր ինչ որ բան չեմ, մեր ձևին հարիր ինչ որ բան չեմ ասում, բայց տարբերակա, չէ՞։ Տարբերակա, որ աշխարհի բազմաթիվ ժողովուրդներ տարբեր անցումային process-երում օգտագործել են։ Թող իրանք հանձնախումբ ստեղծեն, մի քիչ առաջ ասեցի ես, որ հանկարծ մեկի մտքով չանցնի, որ այդ վերված գումարներից ինչ-որ մեկը ինչ-որ միցեն գրպանել է իր անձնական նպատակներով, թող իրանք հանձնախումբ ստեղծեն, իրանք լավ գիտեն ով ով, իրանք լավ գիտեն ով ոնց է հարստացել, թող իրանք հերթով կանչեն, մեր հարգարժան ղեկավարության հետ, քաղաքական ղեկավարության հետ կապ ստեղծեն, այդ նույն հանձնախումբով, ասեն մենք ես ինչ ես այսօր պատրաստ ենք այսքան ներդրում անել, հանուն մեր երկրի, համ իրանք կոնտրոլը կունենան, համ մենք կոնտրոլը կունենանք, համ մեր ժողովուրդը ոնց ուզում անի կիմանա այդ մասին, չէ՞։ Հիմա ինչ պարտադիրա կանչեն ինչ-որ մեկին, եթե խատրը որ ասում են, հիմա եկել ենք այն վիճակին ենք հասել, ամենայն անկեղծությամբ, մենք չգիտենք վաղն ինչ անելու, հիմա այսօր ստեղ գալու հարցազրույց տալու հիմնական նպատակը դա է, ես սթափվելու կոչ եմ անում, կարող է ես այդ իրավունքը չունեմ բոլորին սթափվելու կոչ անելու, բայց ես որպես հայ մարդ, գիտակցելով վաղվա վտանգը, ես ուզում եմ մենք ես այդ պատրաստ լինենք, ես անհանգստանում եմ մեր բոլորի համար, ես անհանգստանում եմ ապագա սերունդների համար, ես չեմ ուզում ապակա սերունդները, մի քիչ առաջ ասեցի, ասեմ, որ մենք ժամանակին հայրենիք ենք ունեցել, ոնց որ ասորիներն են ասում, ոնց որ բազմաթիվ ժողովուրդ են ասում։ Նա կարծում է, որ սահմանի այս օրերի հարաբերական անդորը խապուսիկ է եւ պետք է ամեն րոպե պատրաստ լինել։ Միանշանակ, որը մեկը թող հանկարծ հայ ժողովրդին չհամոզի, որ պատերազմը մոտալու չի։ Ով կարա ասի, որ սրանից 15 օր առաջ որևէ մեկը չէր ասի, որ Տաուշի սահմանին այդքան լարվելու է։ Քարորիա դեպքերից մեկ ժամ առաջ որևէ մեկը չէր կարող ասել, որ մեկ ժամ հետո քարորիա է սկսելու, որտեղ մենք 114 փայլուն երիտասարդ ու ազնվագույն տղա ենք կորցնելու, չէ՞։ Իսկ ով գիտի, որ վաղը մի հատ քարորիա կամ 4 ամսյա կամ 4 տարվա չի ելնելու, ով կարա գարանտ ունենա դրա։ Իսկ մենք այսօր դրան ոչ թե պատրաստ չենք, բանակի կամ ասենք զինված ուժերի առումով, մենք ժողովուրդս որպես օկեմարոն են դրան պատրաստ չենք, որովհետև մեր տնտեսությունը պատրաստ չի, որովհետև այն կամավորականը, որ ուզում է գնա առաջի գից, գիտի, որ ինքը այսօր այդ 1000 դրամը տուն չբերի, այդ 500 դրամը տուն չբերի, վաղ առավոտ իր երեխան սոված է մնալու։ Այն սպան, որը որ դիշեր ցերեք մարտական հերթապահությունը իրականացնում, այսօր ամենաբարձր յանշակի կամ ասեն կոմարի գլխին մարտական հերթապահությունը անցկացնում, ուշքու միտքը իր տունն է, իր երեխենը, բնական երևույթ է դա, որևէ մեկը չի կարա շղթի։ Եվ այսօր ասել, որ այս իմ կարգի մարդիկ, որոնք որ այդ հայրենասիրական նոր տեսակի դրսևորումներն ինչ որ գտել, ինչ որ բան են, չէ, ես կոնկրետ պրոյեկտ եմ առաջարկում, որը լինելու է ազգային համարաշխության պրոյեկտ, իմ կարծիքով, չգիտեմ, ես կարծում եմ, որ հանրությունը կտիսի իմ այս անհանգստությունը եւ իմ առաջարկի լրջությունը, եւ մենք ազգային կքննարկենք, դա կտեսնենք, ինչ վերաբերվում է պատվիրամիջոցներ կիրառելուն, չէ, եթե մարդը ինքնակամ ամբողջ աշխարհում ընդունված փորձ կա, եթե մարդը ինքնակամ գալիս է, չեմ ասում, այ եկեք կենսագրությունը պատմեք այդ 100 կամ 100,000 կամ 1 միլիոն կամ 2 միլիոն կամ մի քանի միլիոն դոլարը ո՞նց եք ձեռք բերել, մենք ասում ենք այսօր հայրենիքը ձեր կարիքն ունի, ձեր կարիքն ունի ֆինանսապես աջակցության, եւ դրսի հայրենին է դա վերաբերվում, եւ ներսի հայրենին է դա վերաբերվում, ինչի մասին է խոսքը, այստեղ որևէ մեկը որևէ մեկին կուլակաթափ անելու ծրագիր չի առաջ քաշում, որևէ մեկը որևէ մեկին փախարակելու կամ խետրակ անելու ծրագիր առաջ չի քաշում, ես ասում եմ, մենք փաստի առաջ կանգնած ենք, եթե կգային ցանկացած ռազմական տեսաբան կամ քաղաքական մեկնաբան կապոցացի, որ դա այդպես չի, լիքը բան կա, որ ժողովրդին չի ասվում, եւ պետք էլ չի որ ասել, ավելորդ պանիկա, ավելորդ անհանգստություն եւ ավելորդ ինչ որ տրամադրություններ է ստեղծելու, բայց որ մենք մոտալուտ վտանգը զգում ենք, որևէ մեկը դա չի կարող շղթի, որտեվ եթե ժողովուրդների պատմությունը նայեք, իհարկե տարբեր ժողովուրդներին տարբեր են, հայ ժողովուրդին լրիվ տարբեր է, սրանից ուղի 100 տարի առաջ մենք ունեինք հսկայական երկիր, 100 տարի անցելա մենք ունենք այդ հսկայական երկրի կարելի ասել 1/3 մասը կամ մի քիչ ավելի, լավ, վերջից ձերբերածը թողնենք աստուն պահապան, հա, իսկ ինչ վրա ի՞նչ ա, ի՞նչ ով գիտի վաղը ի՞նչ անելու, ես դրա համար ես խնդրում եմ, հորդորում եմ բոլորին, այն խոսքս այսօր վերաբերվում է բոլորին, այո, հայեր, մենք վտանգի առաջ ենք կանգնած, ո՞նց կուզեք ընդունեք, եւ մեր համախմբումը եւ բոլորս համատեղ ուժերով այդ վտանգի դեմ նառնել, այդ պատը շարելը փոխաբերական իմաստով, այդ պատը շարելը բոլորիս իրավունքն ու պարտականությունը, ավելի շատ պարտականություն, քան թե իրավունք, մենք գիտեք ոնց կա, հասկանանք ծնող, որդի, բարեկամ, պաշտոնյա, նախկին իշխանավոր,
Ուսակցական այլ դրոշների տակ հանդես եկող հասկանանք, որ այսօր ուսակցական շահերը պետք չի ազգային շահերից վերդասել։ Այսօր մեր անձնական հարաբերությունները պետք չի մեր ազգային անվտանգության խնդիրներին խառնել։ Եթե ինչ-որ մեկը ինձ վիրավորել է, գործից ազատել է, հիմնավոր է, հիմնավոր չի, կարևոր չի։ Այսօր երկրի խնդիրն է մեր առաջ կանգնած։ Եթե դու այն պատվարժան հայրն ես, այն գեներալն ես, այն գնդապետն ես, այն զինվորականն ես, կամ այն մարդն ես ընդամենը, որ դու գիտես, որ դու ազնիվ ես ու հայրենասեր ես, թող ամեն ինչը մի կողմ, այսօր երկրի խնդիրը կանգնած մեր առաջ։ Գուցե մի քիչ խոսքս հուզական է, գուցե մի քիչ չգիտեմ, ինչա ես այսօր կոպտելու կամ վախացնելու կամ ինչ-որ բանի համար չեմ եկել։ Ես ընդամենը ասում եմ, որ գիտակցեք, որ գալու է ժամանակը, այն ովքեր, որ իրենք խաթրով չեն մասնակցելու, պետությունը ես համոզված եմ, ստիպված արդեն կոշտ միջոցների է գնալ, իհարկե օրենքի սահմանում։ Այն օրենքները, որ ընդունվեցին, հենց այնպես չընդունվեցին, չէ՞։ Եթե ես գիտեմ, դու թալանչին ես ու սրիկան ես, դու այսօր չես ուզում ես ամբողջին մասնակցես քո կամքով, այն դեպքում, որ ժամանակ ես որևէ մեկը բան չի ասի, այդ դու գիտես օրենքը գիտի, ոնց կպայմանավորվեք իրար հետ, ես փոքր եմ այդ հարցը ուղղորդելու։ Նրանց հետո չնեղանաս մեզանից, որ չասեք Դավիթ նեկապ գող գող գնաց, հա, այդպես չլինի հանկարծ։